Շնորհակալություն, շնորհակալություն հրավերի համար։ Իսկապես շատ կարևոր միջոցառում է եւ այս միջոցառումը տեղի ունենում մի պահ մեր պատմության մի փուլում, երբ իսկապես իրավիճակը լուրջ է։ Ճիշտ ասած, ես սպասում եմ, որ ավելի շուտ կլինի նմանվան, բայց լավ է ուշ կան երբեք, եւ ես սա դիտարկում եմ որպես մի գործընթացից, որը պետք է համախմբվի ազգային ինտելեկտուալ ուժերին, փորձելու գտնել ճանապարհներ Հայաստանը այս իրավիճակից դուրս հանելու համար եւ ապահովելու մեր երկրի, մեր ժողովրդի վերընթաց զարգացումը։ Ես շնորհակալ եմ նաեւ գործընկերներին իրենց արտահայտած մտքերի համար, որոնք ինձ համար կարևոր էին, եւ ես դրանց վրա կմտածեմ, կքննարկեմ ինքս ինձ հետ, գուցե գործընկերների հետ, եւ կարծում եմ, որ արդեն մենք ունենք մի լավ, այս մի քանի ժամվա ընթացքում, որ այստեղ գտնվում ենք այս դահլիճում, մի լավ հիմք հետագա մեր գործունեությունը ծավալելու համար։ Պետք է ասեմ, որ այն վերլուծություն աշխարհակահաղական, որը ներկայացրեց պարոն Ռուստամյանը, իմ կարծիքով միանգամայն համապատասխանում է մեր այսօրվա օրերի հրամայականին ճիշտ տեսակետից, եւ խորը վերլուծությունները, եւ դա կարող է դրվի մեր հետագա աշխատանքների հիմքում։ Ես կփորձեմ իմ ելույթում մի քիչ այլ տեսադաշտից դիտարկել այն գործընթացները, որ տեղի են ունենում մեր տարածաշրջանում։ Մասնավորապես ես կձևակերպեմ հետևյալ թեզը, առաջինը, որ մենք ապրում ենք աննախադեպ փուլում մեր տարածաշրջանի նորագույն պատմության, եւ այդ աննախադեպությունը կայանում է նրանում, որ առաջին անգամ Ռուսաստանը կորցնում է մենաշնորը տարածաշրջանում իր դիրքը, իր մոտեցումները պարտադրելու համար։ Ըստ էության, Ռուսաստանը դադարում է Հարավային Կովկասում միակ կամ մենաշնոր ունեցող ուժի կենտրոն լինել, եւ ստիպված է իր իսկ աշխարհառազմավարական գեոստրատեգիկ սխալի պատճառով իր գործնեությունը այսպես համադրել, առևտրի մեջ մտնել որոշ չափով Ռուսաստանի հետ, հաշվի առնել Իրանի դիրքորոշումը, որ հիմա մենք տեսնում ենք արդեն սկսում է արտահայտվել։ Իսկ Ռուսաստանի աշխարհառազմավարական սխալը կայանում էր իմ կարծիքով նրանում, որ 20 թվականի գարնան եւ ամռան ամիսներին Ռուսաստանը չխոչընդոտեց Թուրքիայի կողմից Ադրբեջանի ռազմականացմանը։ Եսի նկատի ունեմ եւ նորագույն զենքի եւ զինատեսակների մատակարարմանը, եւ երկու երկրների ռազմական համակարգերի ավելի սերտաճմանը։ Կարող էր դա անել, եթե ճիշտ հաշվար կարվեր Ռուսաստանում։ Եվ դրա հետևանքով, ինչպես ասեցի, մենք ունենք այնպիսի իրավիճակ տարածաշրջանում, եւ Ռուսաստանը մենաշնորը կորցնում է։ Երկրորդ իմ թեզը հետեւյալն է. Այո, Ռուսիան առարկա է, եւ որը մաս է կազմում համաշխարհային քաղաքակրթության, եւ դա մենք պետք է օգտագործենք, եւ կարծում եմ, որ կոնկրետ առաջարկներից մեկը պետք է լինի այն, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը ենթարկվի սկզբունքային փոփոխությունների, ոչ միայն հիմնվի ավանդական աշխարհակաղակական, աշխարհառազմավարական մոտեցումների վրա, ուժի բալանս, ստատուս կվո եւ այլն, այլ նաեւ օգտագործի այդ արժեքները, որ մենք ստեղծել ենք, իսկ այլ բարերով ասած, մենք դառնանք տեսանելի եւ ճանաչելի աշխարհի համար։ Գիտեք, Ամերիկայում, որոնք մարդիկ որ եղել են, հավանական է կհաստատեն, որ երբ որ հարցնում են, որտեղից ես, ասում ես Արմենիա, ասում են Ռումինիա։ Այսինքն, մենք ընկալելի չենք աշխարհի բնակչության մեծ մասի համար, շատ երկրների համար,
ինչ որ մի փոքրիկ երկիր ենք, ոչ որ հարստություն չունի եւ այլն։ Բայց մենք պետք է լինենք ճանաչելի եւ այդ ոչ ճանաչելի լինելը հենց նաեւ ի հայտ եկավ Արցախյան երկրորդ պատերազմի ընթացքում, երբ մենք հայտնվեցինք մեկուսացման մեջ դիվանագիտական, ոչ մեկին հիմնականում չհետաքրքրեց ինչ է տեղի ունենում, որտեղ ինչ որ երկու երկրներ են, մեկը Թուրքիա ունի դաշնակից հարուստ է, նավթ գազ ունեն, մյուսն է փոքր ինչ որ երկիր է, իրար հետ կռվում են մի կտոր հողի համար, սա էր ընկալումը, մեզ չխապենք, այդպես չպետք է լինի, պետք է մենք ճանաչել լինենք եւ պետք է աշխարհը իմանա մենք ինչ ենք տվել աշխարհին։ Մի փոքրիկ ուղղակի կոնկրետ օրինակ, ժամանակին ես մի փոքր այսպես հետազոտություն եմ անցկացրել եւ դա վերաբերում է հետեւյալ թեմային։ Տեսեք, մենք ինչպես ասեցի աշխարհաքաղաքական առումով աշխարհում շատ փոքր ենք, մոտավորապես 130-րդն ենք եւ բնակչության քանակով, հնայով, տարածքով եւ այլն։ Բայց ես ասում եմ, դա սրանից մի 5-6 տարվա առաջվա տվյալն էր, Վիկիպեդիայում Հայաստանի մասին հոդվածներով եւ հայերեն, արևելահայերեն, արևմտահայերեն հոդվածներով մենք մոտավորապես 30-ն ենք այն ժամանակ։ Հիմա ես ենթադրում ենք ավելի հետ ենք ընկել, որտեղ թուրքեր եւ ադրբեջանցիներ, եթե կոնկրետ միայն դա վերցնենք, շատ ակտիվ են այստեղ։ Բայց այն ժամանակ, երբ որ Հայաստանում կիրառվում էր ամեն մի հայ, որ մի հոդված Վիկիպեդիայում ունենա այդ ծրագիրը, բավական մենք առաջ էինք եւ ուրեմն տեսեք 30-րդ Վիկիպեդիայում եւ 130-րդ իրական աշխարհակաղակականության մեջ։ Այսինքն մենք կարող ենք եւ պետք է օգտագործենք այն նոր իրականությունը, որ հիմա ստեղծվել է աշխարհում ինտերնետի շնորհիվ, որ փորձենք այստեղ մեր դիրքերը ընդլայնենք եւ դրա միջոցով ազդենք այն իրականության վրա, որտեղ մենք ձեզ հետ ապրում ենք եւ գործում ենք։ Հիմնական գաղափարը դա է, դա դրան հնարավոր է հասնել որոշ չափով իհարկե այդ արժեքային արտաքին քաղաքականություն կիրառելով։ Շարունակեմ մերձավոր արևելյան թեման։ Եթե մենք մերձավոր արևելյան ուղղությամբ ենք գնում որպես տարածաշրջան, դա ինչ է իր հետ բերում։ Դա բերում է նոր հնարավորություններ, իհարկե նոր վտանգներ, բայց նաև նոր հնարավորություններ, մասնավորապես նոր դաշնակիցներ ընտրելու եւ գտնելու հնարավորություններ, օրինակ արաբական աշխարհում, ինչու՞ չէ իսլամական աշխարհում։ Գաղտնիք չի, որ արաբական աշխարհը չի վստահել, չի վստահում Թուրքիային։ Գաղտնիք չի, որ իսլամական մի շարք երկրներ չեն վստահում, չեն սիրում Թուրքիային։ Եվ այս իհարկե մեզ համար նոր հնարավորություններ է բացում։ Պատկերացում ուղղակի տալով, թե Թուրքիան ինչ գործունեություն է ծավալում, մի այսպես այդ գործունեության մի էջի վրա կանգառնեմ ու դրանով ավարտեմ։ Շատ է խոսում Թուրքիայի կողմից փափուկ ուժի օգտագործման մասին, թուրքական սերիալները եւ այլն, դա ակնհայտ է։ Գյուլենի ստեղծած համակարգը դպրոցների, գիմնազիաների, համալսարանների, որ հիմա որոշ չափով անցել է պետության, թուրքական պետությանը ենթարկվում է արդեն պետական կառույցներին, այսպես Գյուլենից վերցրել են, բայց էլի ծառայում է Թուրքիայի նպատակներին, միջալով շատ հետաքրքիր հետազոտություններ կան արդեն, որոնք ցույց են տալիս, որ այդ համակարգի շնորհիվ, կրթական համակարգի շնորհիվ, որ Թուրքիան ստեղծել է աշխարհի, եւ նույնիսկ այդպիսի թիվ կարող եմ հրապարակել 170 երկրում, նա սկսում է արդեն ֆինանսավորել որոշ չափով իր այդ փափուկ ուժի գործունեությունը աշխարհում, այսինքն ստեղծել է, ներդրում է կատարել կրթական համակարգի մեջ եւ դրա միջոցով ֆինանսավորում է այդ համակարգի ընդլայնումը, արդեն այդ մակարդակի է հասել Թուրքիան։ Նույնիսկ որոշ դեպքեր կան հաշվարկներ որոշ երկրներում, որ արդեն 30%-ով, օրինակ Ղազախստանում, Թուրքիան իր գործունեությունը փափուկ ուժի ֆինանսավորում է Ղազախստանի միջոցների շնորհիվ, իսկ նա արդեն այդ մակարդակի է հասել։
Եվ մի այսպես դրվակ Թուրքիայի կողմից փափուկ ուժի օգտագործման մենք սովոր ենք, որ հասարակական կազմակերպությունները գտնվում են արևմուտքի ազդեցության տակ եւ այլն սովորաբար, բայց Թուրքիան կարողացել է ստեղծել հասարակական կազմակերպությունների մի ցանց իսլամական երկրներում, որը ղեկավարվում է հենց Ստամբուլից եւ ղեկավարում է Էրդողանի մերձավորներից մեկը, գեներալ, նախկին գեներալ Ադնան Թանրավերդին։ Միջև սրանից մի 2-3 տարի առաջ ինքը գլխավոր խորհրդականներից էր, պաշտոն է Էրդողանի, հիմա այլևս պաշտոն չի զբաղեցնում, բայց շատ հետաքրքիր կերպար է, էլի պահպանել է իր կապերը Էրդողանի հետ, նա ուրեմն այդ հասարակական կազմակերպությունների ցանցն է ղեկավարում, հիմա ես կասեմ ինչով է դա զբաղվում, բացի դրանից նա ստեղծել է եւ ղեկավարում է թուրքական մասնավոր բանակը, Սադատ անունով, որի մասին նոր է սկսում աշխարհը այսպես տեղեկանալ, որը գործում է, օրինակ ինչպես ռուսական Վագներ կազմակերպությունն է, սկսում է, գործում է տարիներ շարունակ եւ Լիբիայում եւ այլ երկրներում, այլի այդ մարդն է, այդ Ադնան Թանրավերդին է ղեկավարում։ Ուրեմն ինչ է նրա այդ հասարակական գործունեության այդ ցանցի, որ ես ասեցի, կազմակերպությունների նպատակը, նպատակն է ստեղծել իսլամական կոնֆեդերացիա, որի մայրաքաղաքը պետք է լինի Ստամբուլը, որը պետք է ունենա շատ ինտեգրված հարաբերություններ, պետք է ունենա իր իսլամական բանակը, պետք է ազատվի արևմուտքի ռազմական տեխնոլոգիաների բնագավառում մենաշնորից եւ այլն։ Եվ այդ կազմակերպությունները, որոնք, եթե ես ճիշտ եմ հիշում, մոտ 2000 են տարբեր ձևի հասարակական կազմակերպություններ իսլամական մեծ մասում երկրների, նրանք ամեն տարի անց են կացնում իրենց հավաքները, իհարկե Ստամբուլում, որ իհարկե ֆինանսավորվում է Թուրքիայի կողմից, եւ ամեն մի այդ այսպես հավաքը հազարավոր մարդիկ են մասնակցում, այդ կազմակերպությունների ներկայացուցիչները շատ կոնկրետ խնդիրներին են նվիրված, այս 2 տարի առաջվա հավաքը օրինակ նվիրված էր հետևյալ խնդրին, ինչպես հաղթահարել կախվածությունը տեխնոլոգիաների բնագավառում արևմուտքից, իսլամական երկրների մասին է խոսքը։ Այսինքն, տեսեք, Թուրքիան օգտագործում է նաև այդ բնագավառը, այդ ոլորտը հասարակական կազմակերպությունների իսլամական աշխարհում։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք, իհարկե մենք չունենք այդ հնարավորությունները, ինչ որ Թուրքիան, բայց կարող ենք օգտագործելով մերձավոր արևելքում մեր դերևս պահպանվող հնարավորությունները, մեր հայրենակիցների գործունեությունը, ինչ որ կազմակերպություններ ստեղծել, որտեղ ցույց տալ, որ հայ ժողովուրդը, լինելով քրիստոնյա ժողովուրդ, բայց ապրելով սահմանամերձ շրջաններում քրիստոնեության եւ իսլամի, ըստ էության մեծ դերական դերակատարում է կատարել նաեւ իսլամական աշխարհի համար, պատահական չի, ես չերս գուցե գործընկերները տեղյակ են, Եվրոմիությունը 2 միլիոնի գրանտ հատկացրեց հայագիտության բնագավառում աշխատանքների համար, որը շահել է մի երիտասարդ մեր հետազոտող հայ, եւ այդ գրանտի շրջանակներում պետք է հենց հետազոտի Հայաստանի դերը որպես միջնորդ քրիստոնեական եւ իսլամական աշխարհների միջև մշակույթի բնագավառում 9-ից 14-րդ դարերում, եւ նաեւ գրանտը ընդհատում է հայագիտության կենտրոնի ստեղծում Ֆլորենցիայի համալսարանում, Պաստորան Իտալիայում 3-րդ հայագիտական կենտրոնը։ Այսինքն, այդ բնագավառը մեզ հնարավորություններ է տալիս, մեր սահմանապակ ռեսուրսները օգտագործելով հասնել արդյունքների, բայց դա էլ եմ կրկնում եւ ընդգծում, մեծ աշխատանք է պահանջում, նպատակասլաց աշխատանք համախմբում Հայաստանի, Սփյուռքի ուժերի, կարող ուժերի եւ
միակամ գործողությունն էր, դա շատ ես կարևոր եմ համարում։